Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Եղանակային հաղորդություն Արեմտյան Հայաստանի մեջ։ Նիկոլ Փաշինյանն ու Բակո Սահակյանը Արցախի մեջ անցուցեր են անվտանգության խորհուրդներու համադեղնիստ։ Պուտինը Մերժերեսուրյան բաժնելու Էրդողանի առաջարկը։ Հաֆտարը նշեր է Լիբիո մեջ մարդերը թատրեցնելու պայմանները։ Մակրոնը կանխատեսեր է նոր քաղտի ճգնաժամ Եվրոպայի մեջ Իդլիբի իրավիճակի սրացման հետևանքով։ Գփեմատրևի փաստավավերագրական ներկայացում նվիրված Մոնտեմելքոնյանին։ Մինչ Արեմտյան Հայաստանի Սեփասյանը անկի Գյուրին Քավարի մեջ ցյունի հաստությունը գահացնի 2 մետրի, որուն դեսկը ցյունի թունել գհիշեցնե։ Էրզրում Գարինի Օլթի Քավարի մեջ սկսերեն փածվել ցնցաղիկները, որոնք պետք է փածվեին մարդին։ Այս նրբակեղ ծաղիկները, որոնք կհամարվին Կարնան Ավետափերը, զարմանալիորեն այս տարի իրենց քալուստը աստարարեցին փետրվար ամսին։ Փետրվարի 22-ին Արավոտյանը Ստեփանագերդի մեջ տեղի ունեցել է Հայաստանի եւ Արցախի անվտանգության խորհուրդներու հերթական համադեղնիստը։ Միջոցառումը ընթացել է Փակթուրերու Եդին։ Փացման ելույթ ունեցել են Արցախի նախագահ Բակո Սահակյանն ու Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Համադեղ հանդիպման մասնակիցները հարցեր ու լայն շրջանակ քննարկեն։ Ռուսաստանի Թաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հերոխոսազրույց ունեցել է իր թուրք պաշտոնագից Ռեջեփ Թայիփ Էրդողանին հետ։ Այսօր մասին հաղորդվել է Կրեմլինի կայքին մեջ։ Էրդողանի հետ զրույցի ժամանակ Պուտինը Մերժերեսուրյան բաժնելու գաղափարը, նշելով երկրի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության անվերաբահ հարկանքի անհրաժեշտությունը։ Ռուսաստանի ղեկավարը նաև լուրջ անհանգստություն հայտնել է զայրահեղական խմբավորումներու շարունակվող թշնամական գործողություններուն արդիվ։ Ըստ Թուրքիո ղեկավարի աշխատակազմին Էրդողանը Պուտինին հայտնել է Սուրիական Իդլիբնա անկին մեջ Սուրիո բանակը զսպելու անհրաժեշտության մասին։ Փետրվարի 20-ին թուրքամետ քրոհայինները թուրքիո բանակի աջակցությամբ Իդլիբի մեջ հարձակման փորձեր արգեր և ջախքեր են սուրիական բանակի պաշտպանությունը Նեյրա բանակավայրի դարածքին։ Հարձակումները ետմղվել են Ռուսաստանի օտադիեզերական ուժերու օգնությամբ։ Լիբիո ասկային բանակի հրամանատար Մարշալ Խալիֆը Հաֆտարը հայտարարել է Լիբիայեն սուրիական վարձկաններու թուրսփերումն ու Թուրքիայեն զենքի մատակարարումը չեղարկելու ռազմական գործողությունները թատրեցնելու իր պատրաստակամության մասին։ Հայտարարել է զինվորականը Ռիանովոսի ինդված իր հարցազրույցին։ Հրաթաթարը շարքմը պայմաններու կատարման արդյունք է՝ սուրիական և թուրք վարձկաններու թուրսբերումը, թատրեցումը թրքական գողմե զենքի մատակարարումը Տրիպոլի, ահապեկչական խմբավորումներու վերացումը, ըսեր է Խալիֆա Հաֆտարը։ Իդլիբի իրավիճակը գսպարնա անվերահսկելի ռազմական գործողություններու վերաջիլ։ Ֆրանսան և Գերմանիան կբնթեն, որ անհաբաղ զինատաթար հաստատվի և վերսկսի քաղաքական գործընթացը, այսօր մասին ուրբաթորը հայտարարել է Ֆրանսայի նախագահ Էմանուել Մակրոնը, լքելով Եվրամիության բյուջեի հարցով ցախողած քակատնաժողովը, գհայտնե դասը։ Ան նաև մտահոգություն հայտնել է, որ ռազմական գործողությունները նոր քաղտի ճգնաժամի գրնան հանգեցնել Եվրոպայի մեջ փախստականներու հավանական թիվը անգնահատել է 2 միլիոն։ Հարաճիգային Հայաստանի և Արցախի ազգային հերոս Մոնտեմելքոնյանին նվիրված փաստավավերագրական ներկայացում՝ դիպեմատրվի։ Այսօր մասին Facebook-ի իրեջին քրեր է Երևանի քաղաքապետի դեղակալ Դիքրան Վիրապյանը։ Արդեն քանի ամիս է Մոնտեմելքոնյանի գնոջ Սետա Կբրանյան Մելքոնյանի հետ կաշխատինք հետաքրքիր ու կարևոր նախագի ձիմը վրա։ Համադեգը պատրաստ են ստեղծագործությունը, որուն հիման վրա պետք է փեմատրվի ներկայացում։ Ներկայացման հիմքը պիտի լինի Մոնտեի Սետային հասցեակրված նամակները, որոնք արդացոլ են Մոնտեի գյանքի դարբեր շրջափուլերը, ինչպես և Արցախյան պատերազմի ժամանակահատվածը։ Այս ներկայացման շնորհիվ մենք Հայաստանին և աշխարհին անգամևս ցույց կտանք Մոնտեմելքոնյանի դեսագը որպես մարդ, մարդիկ և հերոս։ Նախագիծի աշխատանքներում մեջ կներգրավին Հայաստանի ոլորտի լավագույն ստեղծագործողներն շատերը, որպեսի ունենանք Հայաստանի և Արցախի ազգային հերոս Մոնտեմելքոնյանին արժանի ներկայացում, քրեր է Վիրապյանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ագունք համույթ հադիգո ստեղծագործությունը։Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության պաշտոնական գայքեջեն։ Մնացեք խաղաղությամբ։